Հանրային ռադիոյի հարցնում են դեկտեմբերին որոշում կայացվեց ձևավորել սահմանադրական բարեփոխումների մասնագիտական նոր հանձնաժողով։ Սահմանադրության մեջ ինչ փոփոխությունների անհրաժեշտություն է առաջացել եւ արդյոք դիտարկվում է կառավարման համակարգը փոխելու հարցը։ Որպես հարցի շարունակություն Arm Daily-ից հարցնեցնեմ, արդյոք դուք եւս ուզում եք ձեր հակով կոստյում կարել, ինչպես դա արեց Սերժ Սարգսյանը, թե կան ուրիշ խնդիրներ, մասնավորապես փորձելու եք վերականգնել կիսանախագահական համակարգը եւ դառնալ նախագահ։ Ես այս հարցի հետ կապված արտահայտվել եմ եւ ճիշտն ասած պատերազմից անմիջապես հետո շատ մեծ ալիք եղավ քննադատության այն մասին, որ այս երկխորհրդանական կառավարման համակարգը, որ նախագահական կիսանախագահական կառավարման համակարգ լիներ, կիսանախագահական կառավարման համակարգ լիներ, ցենտ չեր լինի եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ես այդ ժամանակ ճիշտն ասած ինձ թվում էր, թե դա ճիշտ քննարկում է, ճիշտ արգումենտացիա է եւ իրոք այդպես է։ Եվ հետո ինչ տեղի ունեցավ, հետո տեղի ունեցան արտահերթ խորհրդանական ընտրություններ եւ մենք միջազգայինորեն ճանաչված ազատ թափանցիկ ժողովրդավարական ընտրություններով ներքաղաքական ճգնաժամը հաղթահարեցի։ Երբ որ ես ամեն ինչ տեղի ունեցավ, ես նորից երբ որ թեմա կար, մի առիթով քննարկում ենք համադրությունը, ես արձանագրեցի, որ եթե Հայաստանում կիսանախագահական կամ նախագահական կառավարման ձև լիներ, այն ինչ որ մենք կարողացանք անել, իսկ ինչ մենք կարողացանք անել, ես ինչ էի ասում, ասում են պահանջում էին իմ հրաժարականը, ես էլ հասկանում էի, որ մի իրադրություն է, որտեղ պետքա լեգիտիմության վերականգնում տեղի ունենա, բայց մյուս կողմից լեգիտիմացիան ամենայն դեպս վերականգնում կամ հերացում պետքա տեղի ունենա, բայց մյուս կողմից ես ուրիշ բան եմ ասում եմ, ես չեմ կարող ժողովրդից ստացած մանդատը ուղակի հանձնել մարդկանց, ովքեր ում ժողովրդի կողմից լիազորվածության մեջ չունեմ վստահություն։ Եվ ես դրա համար ինչ արի, հրաժարական տվեցի վարչապետի պաշտոնից, այդ ընթացքում պահելով ժողովրդի ինձ տված մանդատը եւ ասելով ժողովուրդ ջան, ես այս մանդատը, ում դուք որոշեք, կփոխանցեմ իրենց։ Եվ ըստ էության ժողովուրդը որոշեց, որ այդ մանդատը պետքա ես պահեմ։ Եթե ես լինեի գիսանախագահական համակարգով հանրապետության նախագահ, ես հրաժարական տայի, հրաժարական տալը հրաժարական կտայի, բայց արդեն չէի կարող ժողովրդին տված մանդատը վերադարձնել ժողովրդին, որովհետև լինելով վարչապետ, ես երաշխավորեցի ընտրություններում ժողովրդի ազատ կամարտահայտությունը։ Եվ հիմա ինչ էլ ասեն, միջազգայինորեն ոչ միայն ընդունված, այլև գնահատված փաստ, այսօր մենք որ միջազգային ասպարեզը գնում ենք, մեր բոլոր միջազգային գործընկերները չեն թաքցնում իրենց գնահատանքը եւ հիացմունքը, որ մենք այդ պայմաններում ի վիճակի ենք եղել Հայաստանում իրականացնել ժողովրդավարական ազատ արդար ընտրություններ։ Եվ հիմա այդ 7 նոյեմբերյան էմոցիոնալ փուլից հետո իմ տեսակետը մնում է այն, որ կառավարման խորհրդանական համակարգը պետք է չփոխվի։ Չնայած օրինակ բոլորը չեն, որ այդպես են կարծում։ Հանրապետության նախագահը օրինակ նախկինում էլ արտահայտվել է, 2 օր առաջ էլ խոսում ենք, ինքը ասում էր, որ ինքը մնում է իր տեսակետին, որ պետքա փոխվի։ Բայց ես մնում եմ այն տեսակետին, որ պետքա չփոխվի։ Բայց հիմա մենք, նաև ես չեմ ուզում միայն իմ տեսակետի վրա հիմնված լինի, բայց ես ուզում եմ ասել, որ ես իմ մտքերը ձեզ հետ ամբողջությամբ կիսեցի։